Ողջույն, ես Թագուհի Ղազարյանն եմ, Հայաստանի Ազգային ժողովի պատգամավոր, եւ ես ուզում եմ ուղերձ հղել այս առիթից օգտվելով Հայաստանի եւ ամբողջ աշխարհի երիտասարդներին, քանի որ այսօրվա մեր խոսակցությունը կրթությունն է, ես ուզում եմ ձեզ ասել, որ կրթություն չի վերջանում լսարաններում, չի վերջանում դասարաններում, կրթությունը ցանկացած քայլափոխի կարող է լինել, եթե իհարկե դուք ունեք քննադատական վերաբերմունք եւ մոտեցում հարցերի վերաբերյալ եւ ցանկացած նյութից կարող եք ցանկացած վայրում կրթական արդյունք ստանալ, այսինքն սովորել, եւ սովորելը ամենահետաքրքիր բանն է, որ կարող է պատահել ձեզ հետ, մեզ հետ պատահել, եւ դա մի գործընթաց է, որ երբեք չի դադարում եւ չի վերջանում ինստիտուցիոնալ տեղերում, համալսարաններում, դպրոցներում, լսարաններում, դասարաններում, այլ ամեն պահի պատահում է մեզ հետ։ Շնորհակալություն։ Բարև ձեզ։ Ես Լիլիթն եմ Մկրտչյան, պատմական գիտությունների թեկնածու, դոցենտ, Երևանի պետական համալսարանի դասախոս։ Միևնույն ժամանակ հանդիսանում եմ Կրթության զարգացման և նորարարության ազգային կենտրոն հիմնադրամի տնօրենի տեղակալը։ Շատ կարևորում եմ նման աշխատաժողովները, որտեղ որ հավաքվում են երիտասարդները, միասին մտածում են, քննարկում են, նոր գաղափարներ են հղանում։ Երիտասարդներին խորհուրդ եմ տալիս, որ լինեն անկախ, սովորեն մտածել, սովորեն սիրել, զգալ և մշտապես սրտով առաջնորդվել։ Ձեզ հաջողություն ու երջանկություն մշտապես ու ամբողջ կյանքում։